Ամեն օր, ժամ, ժոպե և վարկյան պակասում ենք։ Ինչներից վրա ենք այդքան գոհ և ուրախ անհասկանալի է։ Երբեք չէի մտածի, որ այս չափ անտարբեր և անուշադիր կլինենք մեկս մյուսի նկատմամբ։ Բամբասկոտ հետաքրքրվածությունից բացի, այլ ողջամիտ սրտացավությունը մոմի լույսով պետք է փնտրենք։ Այդ երբվանից մեր հայրենակցի մահն ու ցավը դարձավ ոչ մի բան, թե մենք մեկընդմիշտ հեռացել ենք բարոյական և մարդկային արժեքներից։ Գուցե ոմանց գլուխներում այդպես էլ չհաղթահարվեց ոչ միայն աղքատությունը, այլև ողջամտությունը։ Բայց արածներդ և գրածներդ բնորոշ են բացառապես կատեգորիկ շիզոֆրենիկներին։ Ամբարտավանությունն ու ցինիկությունը խժռել տարել է ամեն ինչը։ Անգամ մարդկային խիղճն է հոդս ցնդել։ Զարմանում եմ, անկեղծ ասած ապշած եմ։ Այս անտրամաբանական տրամաբանությամբ և անլրջությամբ ո՞նց ենք հասել 21-րդ դար, ո՞նց։ Օգնիր մեզ Աստված։ Դուք ցնծացեք, ցնծացեք։ Մարդկային ողբերգությունը ոչ միայն նրանում է, որ անմեղ մարդիկ են զոհվել, ճակատագրեր են ոչնչացել, այլև այն, որ որոշ չմարդիկ այդպես էլ ունակ չեն գիտակցելու տեղի ունեցած ողբերգության անդառնալի հետևանքները։ Մինչդեռ այն կարող էր տեղի ունենալ հենց իրենց կամ իրենց ընտանիքի անդամի և ազգականի հետ։ Այլևս զարմանալու առիթ չի լինի երբեք։ Հորինված տարատեսակ վարկածներ, ով ինչ ճղճին պատկերացում կա, ող ունի դիմացինի նկատմամբ հանձնում է սոցցանցին և հրճվում։ Դուք ծաղրեք, ծաղրեք։ Իսկ էպիկենտրոնում անժամանակ ընդհատված մարդկային կյանքեր և ճակատագրեր են։ Համընդհանուր տառապանք է և վիշտ, ցավ է և անորոշություն։ Լրջանալու որևէ շանս այլևս չկա։ Աստված պահապան գիտակից հայրենակիցներիս և հայրենիքիս։ Մեծ խոնարհումս զոհվածների հիշատակի առաջ։ Երեկ և այսօր ևս մեկ անգամ համոզվեցի, որ կան մարդիկ, որոնք պարզապես մարդ կոչվելու իրավունք չունեն։ Մոլորություն է խոսել որևէ արժեհամակարգի մասին, առավել ևս բարոյական։ Պարզվում է, որ որոշ մարդիկ ոչ միայն անասունից չեն տարբերվում, այլև մի բան էլ անասունից ավելի անասուն են։ Այլևս պարզ է, որ մենք, միայն մենք քանդեցինք մեր երկիրը, մեր տունը, մենք զոհաբերեցինք մեր զավակներին, ոչ մի ազգի և պետության մի մեղսագրեք մեր պարտությունները, գլխավոր և միակ ավերողն ու ապիկարը մենք ենք, որոշ մասն անկուշտ բորենիներ են, ավազակներ և կողոպտիչներ, մի մասն անճար և անտարբեր թշվառներ, իսկ մի մասն էլ անհայրենիք և անսկզբունք հայրենադավ չմարդիկ։ Տակն ինչ մնաց, չգիտեմ էլ, կուզես ապրի, կուզես մեռի, կուզես լացի, կուզես ժպտա, կուզես պայթի, կուզես խաչվի, ոչ ոք հաշիվ չի տալիս ինքն իրեն իր արածի և չարածի համար, բոլորը կարծում են ճիշտ են և ինչ ուզեն կանեն, ոչ ոք հաշվի չի նստում իր խղճի հետ, մեր ձեռքով քանդել ենք մեր տունը, ոչ ոք իրեն մեղավոր չի համարում, վախենամ անցնի ժամանակ էլի Աստծուն մեղադրենք մեր թշվառության և անճարության համար, ու էլի ու անդադար ասենք, ուր է իր Աստված։ Սթափվենք հենց հիմա, հենց այսօր, վաղը ուշ, շատ ուշ է լինելու։ Օշնվի հայն ու Հայաստանը։ Բոլորս խոսում ենք ազնվությունից։ Լավ, մի պահ ընդունենք, թե իրոք դա այդպես է։ Բայց միթե կարելի է և պետք է անվերջ ինքնախապեությամբ զբաղվենք։ Բոլորս սուրբ ենք, հայրենասեր ենք, անհաղթ ենք, անկաշառ ենք, բայց կործանեցինք մեր հայրենիքը։ Ու չկա մեկը մեզ ասի, եղբայր, եթե դուք բոլորդ այդքան ազնիվ եք, հայրենասեր եք, բա ինչու եք ավերել ձեր շեն հայրենիքը։ Ոչ ոք իրեն մեղավոր չի համարում, ոչ ոք, բոլորս ճիշտ ենք, անսխալական ենք, բայց արի ուտես հայրենիքից գրեթե կենթանի ոչինչ չի մնացել։ Եթե այդքան ճիշտ եք, ազնիվ եք, հայրենիքին նվիրյալ եք, ապա ինչու եք այսքան թույլ և տկար։ Չկա որևէ գաղտնիք, մենք ավելի շատ էներգիա ծախսում ենք մեր գործած մեղքերն արդարացնելու վրա, քան ընդունում ենք մեր սեփական սխալները, որոնք երբեմն մարդկային ճակատագրեր են խեղում։ Այո, մեզանից ոչ ոք այդպես էլ խիզախություն չունեցավ ընդունել սեփական սխալները։ Ընդհակառակը, մենք մարտի ենք նետվել արդարացնելու և կարևորելու սեփական անձնու եսը։ Ինչ սխալի մասին կարող է խոսք լինել։ Անցյալի սխալները կրկնելը երբեք ողջամիտ արդարացում չի կարող ունենալ։ Ոնց կարող է հասարակության մեջ հեղինակություն չունեցող անձը նախարար աշխատել, կամ կրիմինալ հակում ունեցող ինչ-որ մեկը համայնքի ղեկավար նշանակվել,
Այս ռեպերտուարը հնի կրկնությունը չէ արդյոք։ Ոնց կարող է ժողովրդի կողմից ընտրված իշխանության ներկայացուցիչը մեծամտանա, գորոզանա, ում նկատմամբ, իրեն իշխանության բերողի? Աբսուրդ է։ Ամեն ինչ անցողիկ է, պաշտոնն էլ, դիրքն էլ, ունեցվածքն էլ, ու չտամ մի օր հայտնի հեքիաթի ագահ տատիկի օրն ընկնենք։ Շատերը, շատ շատեր նատամները սրած սպասում են հենց այդ օրվան։ Չէ որ նրանք ազնիվ են եղել և մինչ օրս այդպիսին մնում են։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ էլ չի մոռացվի։ Այո, նրանք չեն մոռացվել, քանի որ մնացել են անպատիժ, և չեն էլ պատժվի, ու անխռով ու հանգիստ կվայելեն իրենց ճշտով վաստակած հարստությունը, որը ոչ ավել, ոչ պակաս մեր անմեղ տղաների արյան և հայրենիքի կործանման հաշվին է։ Աստված չանի, որ մի օր էլ մենք էլ վառենք մեր հայրական օջախը և դառնանք անհայրենիք և անտուն։ Մենք ենք մեղավոր, որ պարտվել ենք։ Մենք, միայն մենք։ Մենք ենք մեղավոր, որ հանդուրժել ենք։ Այո, մեղավոր ենք մենք։ Մեղավոր ենք մենք, որ սիրաշահել ենք մեր արյունը ծծող իշխանավորին։ Մենք ենք մեղավոր, որ կծնել ենք պաշտոնավորին։ Մեղավորը ես եմ, դուք եք, մենք բոլորս ենք։ Ու գիտեք ինչու։ Խավարը գերադասել ենք լույսից, թվացյալն իրականից, չարը բարուց։ Մեղավոր ենք մենք, որ ինքներս մեզ գցել ենք մոլորության մեջ։ Այս տխուր մղձավանջի մեղավորն անկասկած մենք ենք։ Բարձունքը մերն էր, տղերքը չկային։ Բարձունքը մերը չէ, տղերքը չկան։ Տղերքը բարձրում մնացին, իսկ մենք որտեղ ենք մենք մնացել։ Նրանք չկան ու մեղավորը մենք ենք, միայն մենք։ Այո, Երանի գժերին, որ էլ չեն գժվի։ Երանի ես էլ գիժ լինեի։ Աշխարում մի միակ սերը հայն ու Հայաստանն է։ Զիջում ես մի մասը, ուզում են ամբողջը։ Չես պայքարում, առանց պայքարի են տիրանում։ Ուզում ես խաղաղություն, քեզ թույլի տեղ են դնում։ Խոսում ես համերաշխության մասին, քեզ ծաղրում են։ Կարծում ես բարեկամդ է, քեզ դավաճանում է։ Քանդում են մարդկանց տները, ընդունում ես օրինաչափը։ Գոռում ես անճարս, խոսում ես բանի տեղ դնող չկա։ Սպանվում ես, նորմալ է։ Տեղահանվում ես, այդպես պետք է։ Լացում ես, կարեկցող չկա։ Ուժեղինն է աշխարը։ Թույլն այս աշխարում արևի տակ տեղ չունի։ Ուժեղ լինելու համար պետք է համախմբվել, դառնալ մի բրունցք։ Հետգրություն։ Հեշտ է վառել մեկ լուցկու հատիկը, դժվար է այրել հաստափոր կաղնու ծառը։ Ընտրությունը մերն է, բոլորինս է։ Ընտրության բաժին ընկած ճակատագիրը մեզանից է կախված։ Գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ գեներալ-մայոր Արմեն Դանիելյանը։